Պարոն Խուդոյանը, իմ շատ սիրելի պաշտպանը, կանխեց ինձ, հացը ձեռքից տարավ, բայց ոչինչ, ինչպես ասում են։ Նախ Արթուր Սարգսյանի վերաբերյալ, բնականաբար Արթուրը իմ եղբայրն է, այս պայքարի մեջ կարևորագույն դերակատարություն ունեցող մարդը եւ է եւ մնալու է, եւ ինչպես ինքը ասեց, միակ մեղքը այն է, որ հայրենիք ունի։ Հակառակ այն բոլորին, ովքեր անդիմագիծ, անսեռ, անհայրենիք մարդիկ են։ Ես անընդհատ խոսում եմ մեր այս ամբողջ գործընթացի գործի վերաբերյալ փաստական տվյալների բացակայության մասին։ Եվ անընդհատ ասելու եմ, եւ այն խոսքը կամ փաստը, երբ պարոն Խուդոյանը ներկայացրեց, գլխավոր դատախազությունը մինչև հիմա պատասխան չի տվել։ Դա ծագել է խորհրդարանում Արթուր Սարգսյանի անձեռնմխելիությունից զրկելու եւ կալանքի տանելու այդ գործընթացի ժամանակ։ Մինչև հիմա պատասխան չի տվել։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ գործը ամբողջությամբ ուղղորդված է։ Նոր էլ տեղեկացանք, որ հակակոռուպցիոն կոմիտեն հաղորդում չի ընդունում։ Այդուհանդերձ, պատվարժան դատարան, դարձյալ պիտի գամ Սիրակի իմաստությանը։ Ասում է, ամեն գործ, որ ենթակա է փտելու, վերանում է։ Նրա ստեղծողն էլ իր հետ։ Այդ գործը ճիշտ է ստեղծվել գրասենյակում, բայց ինչպես դուք քիչ առաջ ասացիք եւ այո, ինձ համար վրդովմունքի տեղիք էր, հարցադրում կատարեցիք հռետորական, որ հաշվեհարդար ենք տեսնում ասելով, միգուցե դուք չեք տեսնում, բայց ձեր նկատմամբ են տեսնում հաշվեհարդար։ Եվ այդ պատճառով էլ իմաստությունը նորից ասում է, որ ձեր բոլոր գործերի մեջ հիշեք ձեր վախճանը եւ երբեք չեք մեղանչի։ Թող ամեն մարդ հիշի իր վախճանի մասին, իր մահվան օրվա մասին եւ երբեք չի մեղանչի։ Եվ ինչպիսի վախճան կունենա մարդը իր կենսաբանական մեկնումի ժամանակ, չգիտեմ, բայց մարդիկ կան, որ վախճանվում են արդեն երկու ոտքի վրա։ Հիմա այս ամբողջ 8 ամիս, ինչպես Մխիթար Գոշն ասում է, ամբաստանողները ներկայացնում են նույն գործը, նույն, այսպես ասած, ծավալով կամ նույն բովանդակությամբ, դուք էլ որոշում եք կայացնում։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, դուք իսկապես հավատում եք, որ մեղադրողների ասածները այդպես միանշանակ թեմա են ընդունելու կամ այնտեղ բովանդակություն կա, իսկապես հավատում եք, ես նույն իրենց էլ եմ ասում, շատ պարզ։ Դուք էլ եք հավատում, ինչ որ ասում եք։ Համոզմունքով ասում եք, բայց վստահ այդ ժամանակ նախորդ անգամ հնչեց, որ անմեղության կանխավարկածը չեք ուզում խախտել, դա էլ իր հերթին։ Եկեք ըստ էության, հա։ Եթե ըստ էության Ուրեմն ես ուղղակի ուզում եմ հասկանամ ինչ կապ ունի հարց մեղադրողների։ Կապ ունի, կապ ունի։ Հարցադրումները այն հարցի հետ, որը քննարկվում է սույն փուլում։ Այո, հասկանաք, հիմա եթե ըստ էության խափան միջոցի հետ կապված ունեք, այո, վերջը գալու է, վերջը գալու է, վերջը գալու է։ Կապ ունի։ Դուք մարդկանց կյանքի վրա երկու վայրկյանանոց որոշումների մասին եք խոսել, ընդամենը երկու րոպեանոց։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Անցյալ անգամ Կարո Օկումուշյանի մասին էի խոսում։ Աջափնյակում մարդասպանություն գործած, Սևանում գործած եւ այլն, եւ այսպես մի շարք մարդիկ տնային կալանքի տակ են, օրինակ, կամ ազատ են։ Այդ նույն մարդիկ հավասարազոր են Արթուր Սարգսյանին կամ Կարոյին կամ այստեղ նստած որևէ մեկին, այդ նույն չափանիշներով է արդարադատությունը գործում։ Եվ այո, ես ասում եմ, դուք համոզմունքով, եթե ասում եք, համոզմունքով էլ պատասխանը կտրվի դրա։ Եվ ավարտում եմ խոսքս, որովհետև չեմ ուզում երկարացնել։ Ինձ համար էական չի Անկեղծ էական չի, բացարձակ էական չի։ Առաջիկա կիրակին անառակ որդու կիրակին է, վերադարձի կիրակ է։ Ասեց, հայր, մեղա երկնքի եւ քո առջեւ։ Ես թողնում եմ ձեր խղճին, վերադառնալու կամ չվերադառնալու։ Այսօր էլ Արթուր Սարգսյանի նկատմամբ ինչ որոշում կկայացնեք, ոչ իրան է խանգարելու, ոչ էլ որևէ մեկին։ Դուք որոշեք ինչ եք անում, բայց պատասխանատվություններ կրեք։